Nikolai Baskovin. Մնացածը թողնում ենք ձեր դատին։ Հրախ պրեմի Նիկոլայ Բասկովին, չի։ Օյո։ Օյո, այնի։ Ինչ անենք ախպեր։ Այի մոտիկ ենք երկու բար խոշենք, ենի ախպեր, ախպեր։ Այդ ենք երկու բար ասինք, ենի։ Այ, ենի։ Բասկով, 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 Ուգիր աղպեր, թերավ։ Թերավ աղպեր էր։ Թերավ նատորի։ Հավ էի տերա։ Վտի դուղ չունի ապը։ Հավ իսկի ձեն չունի էր։ Կե նա պետելա թաս գզիգի երկիշների նմա աղպեր կարին։